Ասենք թե ինչ է կատարվում աշխարհում, ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել։ Ես առանձնացրել եմ մի քանի հետաքրքիր տեղեկություններ։ Սկսիր առաջինից։ Սկսեմ, այո, ես մտածում եմ երկրորդից, բայց այո, ճիշտ կլինի, ես ոչ մեկը չգիտեմ արգելորը ստատոներ, բայց զգում եմ, որ ճիշտ կլինի, որ սկսես առաջինից։ Լավ, որ ասում ես, ուրեմն առաջինից սկսեմ։ Առաջինից։ Եվ այսպես, բրիտանացի մասնագետները որոշել են հայտնի պատմական դեմքերին վերափոխել եւ ժամանակակից կերպարում ներկայացնել։ Նրանք որոշել են պարզել, թե ինչպիսի տեսք կունենան մի շարք հայտնի դեմքեր 21-րդ դարում։ Այս փորձությունը կատարելու համար ընտրվել են բոլոր ժամանակների մեծանուն մարդիկ։ Մասնավորապես Էլիզաբետ առաջին, Անգլիայի ամենահայտնի միապետերից Հերի 8-րդը, Ֆրանսիայի նախկին թագուհի Մարի Անտուանետը, ծովակալ Հորացիո Նելսոնն ու Ուիլյամ Շեքսպիրը։ Կերպարները ստեղծվել են 3 ամսվա ընթացքում։ Հիմա ես առաջարկում եմ հենց սկզբից տեսնենք, թե ինչպիսին են կերպարները վերափոխված վիճակում։ Ես Էլիզաբետ առաջինը, Անգլիայի Վերլանդիայի թագուհին է եղել եւ Հերի 8-րդի դուստրը, պաստորեն մեր օրերում կունենար կարճ ստանդարտվածք։ Հերի 8-րդը, ով եղել է Անգլիայի թագավորը, մեր օրերում կկրեր սև բաճկոն, սպիտակ դասական վերնաշապիկ։ Ֆրանսիայի թագուհի Մարիա Անտուանետան, ով եղել է ժամանակի նորաձևության թելադրողը, եւ հետո Անգլիացի ծովակալ Հորացիո Նելսոնն է, տեսնում եք ժամանակակից արդեն Հակոստով Շեքսպիրը կկրեր ականջող, փաստորեն մազերն առավել փարթամ կլինեին, քան նախկինում են եղել։ Եվ փաստորեն Շեքսպիրի ժամանակ չի եղել մուս, չգիտեմ, ինչ-որ լակեր, ֆեներ, միգուցե այդ ես պատճառը, որ կտրվածք ուրիշ կլիներ անպայման։ Հետաքրքիր էր, ես ուզում էի պատկերացնել ցավոք Հիտլերին մեր օրերում, ինչպես ասենք, եթե Հիտլերին պատկերացնենք որպես ավտոլվացման կետում, բայց որպես մեքենա լվացող, շատ հետաքրքիր կլիներ նրան արտահայտուստը եւ ընդհանրապես այդ աշխատանքին։ Հանրապետ հայտնի մարդկանց տարբեր կերպարներում դիտարկելը, տեսնելը ինքնին արդեն հետաքրքիր է եւ նման նախաձեռնություններով բազմաթիվ մարդիկ են հանդես գալի եւ սա առաջինը չէր, կան բազմաթիվ նման նախագծեր, որոնց վերաբերական դադար։ Անգլիական թեկումով է հիմնականում եւ ծովակալ Նելսոնը եւ Թագուհին եւ Շեքսպիրը, միգուցե եթե անդրադառնան ասենք Գերմանիային կամ Իսպանիային, այո, ընդհանրապես ամբողջ աշխարհին ավելի հետաքրքիր կլինի։ Շարունակենք։ Շարունակենք։ Մարդկության քաղաքակրթության պատմության մեջ կանացի սանրվածքները զգալի փոփոխություններ են գրել։ Քարանձավաբնակինը մինչև մեր օրերը։ Այս բոլոր փոփոխությունները մեր աչքի առաջ դիտենք Խոլովակը եւ տեսնենք, թե ինչպես է լինում այդ փոփոխությունները։ Կերպարի փոփոխությունը, այսպես էր վերնագրված Հոլովակը։ Հոլովակի գաղափարի հեղինակը Լենա Նոսենկոն է։ Հոլովակում նկարահանված կինը Օլգա Զախարովան էր, ով հաստատուն վիճակում նստած ամբողջ ամբողջովին անվերջ կերպարանափոխվում էր եւ դրանով իսկ մեզ ցուցադրում ժամանակի հսկայական փոփոխությունը։ Իդեպ Օլգա Զախարովան արմեն ռուս մոդել է։ Այո։ Իսկ հետաքրքիր է, քեզ հատկապես ո՞ր ժամանակաշրջանի կերպարն էր հոգեհարազատ։ Ես ամբողջ ընթացքում մտածում եմ, ինչ կլիներ, եթե քարանձավաբնակ կինը ժամանակակից կտրվածքով կրկին վերադառնար, ասենք, կամ բարիկով կար տարբերակ, այնտեղ վերադառնար կրկին
քարանձավ, ինչ կանային նրանք, կվող չունեին, թե կուտեին նախաճաշին ուղակի այդ կնոջը, դա հետաքրքրեց, իսկ ընդհանուր առմամբ կար հետաքրքիր տարբերակներ, բայց իսկապես ևս գալիս ենք այդ եզրահանգման, որ շատ պարապ են մնացել մարդիկ, այսինքն ինֆորմացիայի առատությունից ամեն ինչ ամեն վարքյան տեղի ունենում ամբողջ աշխարհում եւ մարդիկ մտածում են ինչ հնարենք, որ այսպես ընդգծվենք եւ անպայման այնպես անենք, որ Սոնան մեզ ներգրավեցնի Բարելյուս Հայաստան ծրագրի շրջանակում, որ հետաքրքրություն առաջացնենք աշխարհում։ Այո, եւ ստացվել էր դա նրանց մոտ։ Հիմա անդրադառնանք Չինսե յուրահատուկ տաբատներին։ Անդրադառնանք Չինսե, այո, յուրահատուկ տաբատներին, դեմ չեմ։ Եվ այսպես, ստեղծվել են նոր ջինսեր, որոնք ունակ են փոխել իրենց գույնը։ Քամելեոն ջինսերը գունափոխվում են ջերմաստիճանի փոփոխության դեպքում։ Հատկապես տաք, բարձր ջերմաստիճանի դեպքում նրանք հետզհետե առավել բաց գույն են դառնում, ընդհուպ միջև սպիտակ։ Իսկ այս ցուրտ եղանակին սառը պայմաններում ջինսերը կապույտ գույն է լինում։ Ջինսը կարող է փոխել գույնը մասամբ, կախված այն հանգամանքից, թե որ հատվածում է ջերմաստիճանի փոփոխություն զգացվում։ Ջինսը 95%-ով բամբակյա է, իսկ 5%-ով էլաստանից։ Հետաքրքիր է, թե ինչի շնորհիվ է ջինսը այսպես փոփոխության ենթարկվում։ Մանրամասները թերևս ես փորձեցի պարզել, բայց չկար, միայն նշված էր, որ էլաստանից է 5%-ով եւ 95%-ով բամբակից։ Այդպես էլ չհասկացա, թե ինչն է պատճառը։ Ինձ թվում է, դա չի հասկացել նաև այն տղամարդը, որ մեծ հաճույքով գունափոխության է գնում, նրան էլ հետաքրքիր չի ինչի հաշվին, կարևորը նրան ասել են այդպես արա եւ զգում են, որ նա միգուցե այդ օրվա համար նա աշխատավարձ էլ չի վերցնի, ուղղակի մեծ հաճույքով ավելի բաց գույն էր դարձնում ջինսերը, մտահղացումը շատ հետաքրքիր է, այո, հատկապես կարող եմ համամիտ ես, որ այս ջինսերը հատկապես կգնան խանդոտ տղամարդիկ, ես դա եմ ուզում ասել, այո, խանդոտ տղամարդկանց համար սա շատ հետաքրքիր կարող է լինել, իսկ ընդհանրապես մտահղացումը ինչի համար է, ցրտին եթե գույնը մուգանում է, արևիջ առագայթները ավելի է կլանում եւ չես մրսում, իսկ իրան թակարակը, եթե շոկ վայրում ես, սպիտակը այսպես արևիջ առագայթներին ճակատամարտ է տալիս եւ ցրում է ավելի հեռու։ Բայց ի հետ, այո։ Եվ բայց տեսանք, թե ինչպես նաեւ կարելի է ջերմաստիճանը փոփոխել, որը շատ հետաքրքիր էր, այո։ Եվ բացի այդ, հնարավոր է մեկ ջինս գնելով, մեկ տաբատ գնելով միաժամանակ երկու տեսքով հանդես գալ երկու կերպարով։ Այո։ Դե ինչ, եւս մեկը կա, Արմեն, եւս մեկ հետաքրքիր տեղեկություն կա, կարծում եմ, որ այն առավել շատ դուր կգա մեր հեռուստադիտողներին։ Միթե։ Ես ամ այդպես կարծում, չգիտեմ, բայց ինձ կոնկրետ ամենաշատը հենց սա է դուր եկել։ Խնդրեմ։ Չորքոտանի կենթանիները հանդես են եկել հայտնիների կերպարում։ Գերմանական հրատարակչական գործունեություն ծավալող TNUS խմբի ներկայացուցիչները հետաքրքիր նախագիծ են իրականացրել, որի շրջանակում կենթանիներին ներկայացրել են աշխարհահռչակ մարդկանց կերպարում, կերպարներ, որոնց մեջ կա չվիրավորող ծաղրանք, իսկ արդյունքը բավականին զավեշտալի է ստացվել։ Ես հենց սկզբից ուզում եմ մեկ առ մեկ, այո, անդրադառնալ այդ կերպարներին եւ այսպես սկսենք հենց սկզբից։ Կապիտան Ջեք Վորոբիեյը։ Այսպես տեսնում ենք կապվի կերպարով Ջոնի Դեպի։ Այո, այո։ Օդրի Հեբբորնը։ Շատ ինքնատիպ է ստացվել։ Չե Գևարան, նեղափոխական Չե Գևարան իր հայտնի կերպարով, գլխարկով։ Չեն, ինչպես ասում են նրանք կրճում։ Այո, Մայքլ Ջեքսոնը։ Այո, երևի թե ամենա ճանաչելին հենց սա էր։ Այո։ Բոլորի համար Ալբերտ Էնշտայնը։ Շատ զավեշտալի է։ Այնուհետև Օստին Փաուերսը, ով իր մշտական ակնոցով Կարլ Լագերֆելդը, դիզայները, քննադատը, ահա թե ինչ կերպարում է կենթանու տեսքով Օզի Օսբորն։ Հետաքրքիր է այդ մարդկանց պատասխանը։ Elvis Presley-ն։ Այստեղ ուղղակի մազերի վրա։ Սանրվածքը ամեն ինչ հուշում է, թե ով է։ Bob Marley-ն։ Դες գլխարկը արդեն ինքը ամբողջ աշխարհում կարծես ասում է ինչի մասին է խոսքը։ Դալ Katy Perry-ն է, որը այնքան էլ եթե
Իհարկե կային շատ դիպուկները, բայց 1-2 հատ այնպես շարքի մեջ ուղղակի այդպես լավ էր, բայց կային իհարկե հիմնականում դիպուկ էր ընտրված, ինձ հետաքրքիր է, ով իհարկե կարող է, որովհետև մեծ մասում ընդօրինակել են, այլևս չկան, մեր հետ չեն, բայց պատասխանները, որովհետև այդպես կա մարդ, որ կոմպլեքսավորված է, ինքը որքան էլ դիպուկ եւ առանց վիրավորանքի ծաղրանես, նա միևնույն է վիրավորվելու, իսկ մարդ կա, որ հասկանում է վիճակի ճիշտ իրադրության մեջ իրեն պատկերացնում եւ ուրախանում է ուղղակի բոլորի հետ միասին։ Եվ գերմանական հրատարակչական գործունեություն ծավալող TNOS խմբի ներկայացուցիչներն այն այս նախագիծն իրականացրել, որը մեծ արձագանքներ է ստացել եւ առհասարակ հետաքրքիր է ստացվել։